Բարձրաց առաջինի եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ընտրաշավը թափի հավաքում, դրան նպաստում է նաև լրատվամիջոցներում, ասնողարբար հեռուստաեթերում հնչած կարծիքները, տեսակետները, գնահատականները։ Այսօր մենք կլսենք Հայաստանի նախկին վարչապետ, Հայազգային կոնգրեսի տնտեսական հանձնաժողովի համակարգող Հրանտ Բակրատյանին։ Բարևձեզ։ Ծանր օր էր այսօր։ Այո, այո, բավականին ծանր օր էր։ Ծանր ինչի մասով։ Որովհետև 4 հանդիպում, 4 քաղաքներում Եղվարդ, Աբովյան, Չարենցավան, Հրազդան, հսկայական բազմություն, ժողովուրդ հատկապես Հրազդանում և առելի թվով հարցադրումներ, որ անում են մարդիկ։ Եվ այդ բոլորը պետք է բացադրել, նաև մարդիկ պիտի հասկանան, որ այնուամենայնիվ առկա պրոբլեմները լուծման ձև ունեն և դրանք հենց այնպես խոսքեր չեն։ Գիտեք, եթե ես երբևիցե իշխանությունում չեղած մարդ լինեի կամ այնուամենայնիվ հակը մարդկանց այն խումբն է, որոնք մի անգամ եղել իշխանության, գործող ուժերից անդիմության սա թերևս միակն է, որ մի անգամ լիակատար եղել է իշխանության։ Այնուամենայնիվ այս պարագայում դու ավելի համարձակ ես, խոսումներդ ավելի չափավոր են, ավելի հիմնավոր են, քան եթե մենք առաջի անգամ մասնակցեինք, իբրև ընդդիմություն կամ դիմություն նման կարոզարշավի։ Եթե անկեղծ լինենք, գիտենք նաև նախկինում ինչ բաստողումներ ենք ունեցել։ Հա, գիտենք ինչու՞ չէ, բաստողումներ են եղել, բայց… Հնարավորացան, առաջի տպավորությունն ինչպիսին է, արդեն 5-րդ օրն է ընտրաշավի, ընտրող ձեզ դեռ շոշափում է, թե ինչպես դուք եք նշում, արդեն գիտի ում հետ գործ ունի և ինչ պիտի պահանջի նրանից։ Չէ, հակը ընտրողների համար հայտնի նյութ է, հայտնի նյութ է։ Պարզապես հիմա մեծ խնդիր կա բացադրելու նաև ինչու չի ստացվում ներկա իշխանությունների մոտից։ Մարդիկ մեզ հստակ ասում են, մենք լավացում չունենք կյանքի, մենք չենք տեսնում դրական քայլեր։ Երբեմն, գիտեք ինչ կա, նրանց խեղդել է արտագաղթը, սովորել են արտագաղթել։ Անշուշտ, երբ որ ժողովուրդն արտագաղթում է, մեղավորը ժողովուրդը չէ։ Արտագաղթ է արտագնա աշխատանք։ Արտագաղթ։ Ուալ, եթե մենք ժամանակ ունենայինք, երկար ես… Չէ, ես հանգիստ կբացադրեի ձեզ, դա մի ամբողջ վերջերսել, ասենք, հանձինս միգրացիայի վարչության պետի ոչ սխալ մեսիջները ուղարկում, շատ հստակ պրոֆեսիոնալ է, եթե 6 ամսից ավել բացակայություն է, դա արտագաղթ է, միշտ, այսենք այսօր քանիսն է, այսօր ապրիլի 12-ին։ Դե խորհրդային տարիներին էլ, պարոն Բակրատյան, մարդը գնացել, աշխատել, վաստակը բերել է Հայաստան, խորհրդային տարիներին, կամ գնում են Ռուսաստան, շինարարությունային անում, ասֆալտային փռում մարդը։ Բացադրեմ ձեզ, անցյալ տարվա տարեսկզբին, առաջի 5 ամսին գնացին մոտ 105,000, դրանցից 60,000 հետ եկան, 45 հետ չեկան։ Մենք ավելին, 46,800 մարդ անցյալ տարի այդպես էլ հետ չեկավ։ Այսինքն 105,000-ից 45-ը արտագաղթ էր, 60,000-ը արտագնա աշխատանք, հստակ հնարավոր է տարբերել, հստակ։ Պարոն Բակրատյան, մի բան, որ բոլոր ընտրություններում կա և կարծես կրկնվում է, նախընտրական ծրագիր ասված, ամեն կուսակցություն կամ քաղաքական միավոր իր նախընտրական ծրագիրը վերցնում գնում է ընտրողի դուրը, բայց ինքն էլ լավ գիտի, ընտրողն էլ գիտի, որ այդ նախընտրական ծրագիրը շատ քիչ մարդկանց է պետք գալիս։ Դուք կբացատրեք այդ դեպքում ինչ զենքով է գնալու քաղաքական գործիչը կամ քաղաքական միավորը ընտրողի դուրը, եթե ոչ նախընտրական ծրագրով։ Ես վստահ եմ, հակը ունի իր նախընտրական ծրագիրը, հանրապետականը ունի իր, դաշնակցականը իր, բայց ոչ ոք վստահ չի, որ այդ նախընտրական ծրագիրը հետո պիտի պետք գա կյանքում իրենց։ Նախ հակի մասով, դա մեզ պետք է, մենք ունենք ոչ միայն նախընտրական ծրագիր, մենք ունենք 100 ընդհանուր քայլ, որը բավականին մեծ աղմուկ անեց 3 տարի առաջ։ Եվ ես չեմ հիշում, որ նույնիսկ իշխանությունները դրան հակընդդեմ այդպիսի քայլերն են, մի քանի քայլեր փորձեցին անել, սա մեկ։ Այդ 100 քայլը, դա ընդհանուր գլխարկ պատկերացնեն, կա առողջապահություն, առանձին մի 30 քայլ, ինչպես ենք պատկերացնում, կրթություն, ես հիմա միայն կրթության վրա ձեզ պատմեմ, ու դու տեսնեք, որ իրոք սա մոտեցում է, սա լրիվ ուրիշ աշխարհ է, գիտություն, պաշտպանություն, իրավական ոլորտ, արդյունաբերություն, գյուղատեսություն, բերեմ ձեզ 2 բան, մեկը կրթությունից, վերցնենք դպրոցները, բոլորիս հայտնի է, որ երեխաները, որ ձրի դպրոց այլևս չկա, որտեղ որ ձրի երեխաները պարապում են դասատուների մոտ, էլ լավ են անում, ինչպես սա հաղթահարել,
Բարձրացնենք ուսուցչի աշխատավարձը, որոշակի առումով այդ աշխատավարձը բարձրացել է, չնայած այդ բարձրացումը շատ ավելի թույլ է կատեգները։ Միայն բարձրացումը չէ, երբ որ Էրդողանը դարձավ վարչապետ, նա ասեց, որ Թուրքիայում չպետք է լինի ուսուցիչ, որ ինձ պակաս աշխատավարձ ստանա։ Ինչ որ բան էլ թուրքերից կարելի էր սովորել, հասկանում եք։ Բարձրացնելու շուտ ուսուցչի աշխատավարձ։ Բայց նաև արեց լուրջ ռեֆորմ։ Ռեֆորմի էությունը հետևյալն է։ Առաջնակարգ որևէ երկրում չի ֆինանսավորում դպրոցը։ Բյուջետային տող չի բացվում դպրոցի համար։ Տրվում է մարդու ձեռքը սերտիֆիկատ, ասենք, ահա ձեր սերտիֆիկատ, ձեր երեխան իրավունք ունի երրորդ դասանի կրթություն ստանալ պետության հաշվին։ Դուք այդ սերտիֆիկատը կարող եք տանել ցանկացած դպրոց։ Դուք եք որոշում, որ դպրոցը գնաց ձեր երեխան այդ հերթական երրորդ դասանը։ Եվ այդ դպրոցները սկսում են պայքարել այս վաուչերների համար, որոնք հետո ներկայացնում են ֆինանսների նախարարությունը և ստանում են փող։ Դա մեկ են վերացնում է ռեպետիտրություն կոչվածը։ Մեկ է։ Հասարակ բան է։ 10 տարի ասում ենք, 15 տարի ասում ենք։ Այսինքն սա մոտեցում է։ Իսկապես, միգուցե շատ կարևոր փոփոխություն եք առաջարկում, բայց ես գալիս եմ նախընտրական տրամադրությանը, ընտրողը չի վստահում դրան, քաղաքացին չի գնում դրան, քաղաքացուն ավելի հետաքրքիր է, թե Բակրատյանը եկավ իմ հետ հանդիպելու, ինչ կասի նա։ Ես սա եմ ասում, ես չեմ ասում 10 անգամ ձեր աշխատակով բարձրացնեմ, օրինակ ՀԱԿ-ը որպես կանոն ասում է, դուք ձեզ աշխատատեղ կստեղծեք, ես օրինակ չեմ ասում, երբ որ ասում են աշխատատեղ կստեղծենք, լսեք, եթե դեմոկրատիա է շուկայական տեսություն, խնդիրը որ մարդիկ կարողանան իրենց աշխատատեղ ստեղծել։ Ավելին, մի բացեք ամեն տեսակի սուպերմարկետներ և մի փակեք փոքր բիզնեսը։ Վերցնենք գյուղը։ Գալիս ես գյուղ, ասում եմ ոռոգման սակագինը թանկ է։ Ասում եք, այտենց բան չկա, մենք ոռոգման սակագին չենք նշանակում, մենք ոռոգման ցանցը տալիս ենք ձեզ։ Այսինքն դու կլինես գյուղացի, և այն գյուղացիները, ում հողը այդ ոռոգման ցանցով ջրվում է, կլինեն տվյալ ոռոգման ցանցի սեպականատեր, պայատեր։ Եվ եթե օտարելու իրավունքով ընդվորում օտարել միայն գյուղական համայնքի անդամներին, սա կոչվում է ոռոգման կոոպերացիա։ Փող, նկատեք, փող օգնության կոոպերացիա, ոչ թե կոոպերացիա կամ կոլխոզ։ Դուք ասում եք գինը կնշանակեք, բարձր սակագին կդնեք ջրի, որպես ոռոգման համակարգի սեպականատեր կշահեք, որպես գյուղացի կտուժեք, որոնց հողը ջրվում է այդ հողից, եթե ցածր սակագին կդնեք, կշահեք որպես գյուղացի։ Ասում ենք, ուրիշ աշխարհ ենք բերում։ Բարոբակրացի, այնինչ ասում եք, երբևէ նկատել եք, իշխանությունը ընդունում է ձեր ասասները, անպայման օգտագործում է։ Մի երկու բան փորձել է, մի քանի բան խայտարակ ձևի։ Նախ ասեմ, որ տնտեսական ծրագրով մեր ինտելեկտուալ համակարգը, սա ես պիտի անհամեստության ասեմ, տասնյակ անգամ բարձրել է։ Մի քանի բան իշխանությունը փորձել է, օրինակ վաուչերների գաղափարը։ Էդ ինչպես եք ստուգում, որ ձեր ավելի բարձր է։ Ինչ, ինչպես եք ստուգում, որ ձեր ավելի բարձր է։ Ես տեսնում եմ իրանք ինչ են անում, իրանք ոչինչ չեն անում, օրինակ Դուք դա պիտի ասեք, դա հասկանալի, մանավանդ այս օրերին, քաղաքական միավորներ են։ Չէ, ես ցույց տամ, դե թող իր 100 քայլ իրան գրի, որ քայլն են անում, միայն կարելի է երկար բարակ մտքեր լսել, լոլոներ, կայունացման, պետության թիրախներ, սոցիալական, դրանք բարակույտեր են, հասկանում եք, բարակույտեր, անիմաստ ֆինանսական ու բանկային տերմինոլոգիայից վերցած բարակույտեր։ Բերեմ ձեզ օրինակ, բաներ կա, որ արել են, օրինակ, իրանք այսօր Երևանում ծննդաբերում են, ծննդաբերում են, դուք ստանում եք վաուչեր և ընտրում եք ձեր կինը որտեղ ծննդաբերի։ Սա ստեղծեց մրցակցություն ծննդատների միջև, ես շեշտակերին կրճատեց կաշառակերությունը։ Սա եղել է մեր 100 քայլում, սկսել ենք իրարել անցյալ տարվա հունիսից։ Եվ որակը փոխվեց, ինչքան ես լսել։ Այդ մի տեղ առաջ ընթաց կա, չնայած այդ փոքրիկ էքսպերիմենտը գոյատևում է ընդհանուր աղտոտված շրջապատի մեջ, բայց ամենը առաջ ընթաց կա։ Բերեմ բաց այդ ձախողված օրինակ, գիտեք որ հանքեր են հանում Քաջարյանը։ Բայց ձեր պրոյեկտը, ձեր նախագիծը։ Սա մերն էր, մենք գրեցինք, իրանք մեզից վերցրին։ Մենք ասացինք, որ ձախողվածի մասին է խոսքը։ Չէ, բայց խեղկակատված, խեղաթյուրված ձևով կիրառված։ Մենք ասում ենք, ասենք կա Քաջարյանի բղնձամոլիբդենայինը։ Դուք հանքի հետ ինչ գործ ունեք։ Հիշում եք ես վեճը, վեցը գյուղերի, հողը պիտի։ Կառավարությունը խիա գնում այդ հողերը տալիս Քաջարյանի մոլիբդենի կոմբինատին։ Ըստ սահմանության 105 հոդվածի պատկանում է գյուղերն, ասենք այդ Քաջարյան գյուղը եւս 5 գյուղ։ Թող Քաջարյանի բղնձամոլիբդենի կոմբինատը գնի այդ հանքանյութը նրանցից։ Ու մենք ինչ ենք ասում։ Կառավարություն, քանի որ հանքանյութը մեր սեփականությունն է, գին նշանակի հանքանյութին։ Վերացրու բնապահպանական վճար, բնության վերականգնման ծախսեր արեցին անցյալ տարվա դեկտեմբերի 27-ին, հապճեպ, սա կոչվում է ռոյալթի։
ուրեմն ինչ արեցին։ Մենք ասում ենք, որ համաշխարհային ինչքան է մոլիբդենի, ասենք եթե տոննան 90,000 դոլար է, 65% ընդանեկանում է մոտ 60,000 դոլար, արեք, այսքան փող վերցեք։ Այսինքն մեզ չի հետա, դու լավ ես ծախում, վատ ես ծախում, լավ արդյունավետ տնտեսվարող ես, թե ոչ մոլիբդենային կոմբինատ, մենք քեզանից ամեն մի տոննա մաքուր մոլիբդենից ուզում ենք 60,000 դոլար։ Տեսան շատ է։ Ուրեմն 2 միլիարդ դոլարի շրջանառություն է այդ ամբողջ հանքարդյունաբերություն Հայաստանի շուկայական գներով հաշված։ Դա ձեր հաշվարկն է։ Այո, այո, այո։ Չէ, բայց ռեալ հաշվարկա։ 2 միլիարդ դրամ իրանց բանով է ֆիքսված հնայում։ Հնայում։ Ուրեմն, դուք գիտեք, ես շատ pedant եմ այդ հաշվարկներում, ասենք։ Ու մենք գիտենք, որ այդ գներով է։ Մենք գիտենք, ասենք, որ արդյունահանվում է ինչքան տոննա պղի, ինչքան մոլիբդեն, ինչքան քար, եւ այլ եւ այլ։ Եվ ինչ ստացվեց։ Որոշում են, որ այդուհանդերձ դրանք պետք է կառավարությանը տան 2%։ Ռոյալթին դնում են, թիվը դնում են, հետո որոշում են բաժանել 8-ի։ Հարց ես տալիս, այդ վերջում ինչի 8-ի բաժանեցիք։ Ազգային ժողովն էլ հոպս խփում է, քվերկում է։ Ինչի՞ եք 8-ի բաժանում։ Միակ բացատրությունը, որ ես հասկացա, որ քթել ենք հայկական P թիվը, հիշում եք P թիվը կա։ Շրջանակցի երկարությունը տրամագծի հարաբերությունը տրամագծին 3.4։ Հայաստանում բարձրում է թիվը 8-ի է հավասար։ Ես մի քիչ սարկազմ կասեմ ես մեջ, բայց ձեռնոցել կա։ Ձեզով է թույլ տվել նման ձևով ձեռառնել համակարգը։ Եվ անոնը սա ռոյալթի էր։ Պարոն Բակլազյան, ես վստահ եմ, որ դուք դա հաջույքով չեք ասում, երբ քննադատում եք, որ ձեր սիրտը ցավում է։ Հիմա շատ մեծ է հավանականությունը, որ դուք շատ շուտով կլինեք խորհրդարանում։ Այն ծրագրերը, այն քայլերը, որոնց մասին մատնանշում եք, ինչպես պիտի կյանք կոչել։ Դուք արդեն պատասխանատվություն եք վերցնում այդ մանդատը ստանալով նաև։ Ինչպես եք պատկերացնում ձեր այդ նախագծերի կիրառությունը կյանքում արդեն խորհրդարանում։ Դե նախ այս մի քանի որակ կա։ Մենք կարող ենք խորհրդանում լինել եւ կառավարություն ձևավորել։ Հական նման պոտենցիալ ունի։ Մենք կարող ենք խորհրդանում լինել որպես դուք ասեցիք նոր պրագմատիկ եք։ Ասեք պրագմատիկ հավանականության։ Ինչու եք կարծում պրագմատիկ չի։ Դուք ինձ հետ այսօր չեք շրջել եւ ոգևորությունը ժողովրդի չեք տեսնում։ Չէ, ես դա չեմ վիճարկում։ Ոչ։ Եթե մենք փոքրամասնություն ենք, մի պահ պատկերացնենք խորհրդանում փոքրամասնություն ենք, չնայած այդ դեպքում ես ճիշտ ասած չեմ պատկերացնում, ով պետք է մեծամասնությունը կազմի, այնուամենայնիվ պատգամավորից հասնում է օրենսդրական նախաձեռնությունը այս պայմաններում, եթե այդ պատգամավորը խորհրդանական փոքրամասնություն է։ Իսկ եթե մենք վերցնենք նաև կառավարությունը, մենք սա պարզապես կանենք։ Ինչ է անհրաժեշտ դրա համար։ Ձայների ինչքանակ է պետք հայազգային կոնգրեսին խորհրդարանում։ Նո, ինձ թվում է հայազգային կոնգրեսին, այսպես ասեմ, 40-ից 60%։ Դուք երևի լսել եք, քանի կուսակցություն է ուզում 40-ից 60% խորհրդարանում։ Քանիսն են արդեն հայտարարել։ Չեմ լսել։ Առնվազն 4-ը։ Չէ։ Ես 2-ը գիտեի։ Ես գիտեի գործող իշխանության համար ՀԿ-ի եւ նրանց գործընկերոջ բարգավաճ չեմ ասում։ Պարոն Բակլազյան, ինչու ընդդիմությունը մոնոլիթ չի Հայաստանում։ Մի քիչ հռետորական հարց եմ տալիս։ Ընդդիմությունը ավելի մոնոլիթ է, քան թե դիմությունը։ Համենայնդեպս կարող ենք ասել 90% ընդդիմությունը, 18 կուսակցություն միավորվեցին ՀԿ-ի մեջ։ Ընդդիմությունից դուրս մնաց ըստերության գործնականում 1, նո այսօր կարելի արդեն ասել 2 կուսակցություն։ Այսինքն այն միուսն էլ առաջացավ մեզնից ավելի ուշ։ Այս տեսակետից ՀԿ-ը միավորում է մոտ 90% ընդդիմադիր կուսակցությունների։ Ինչ վերաբերվում է դիմությանը, ապա նա առնվազն 2 խոշոր ուժ է այսօր։ Այս տեսակետից իմ կարծիքով դիմությունը ավելի մոնոլիթ է։ Ինչու չի ստացվում միասնական շտաբի ձևավորումը։ Ես այդ հարցը տվեցի այս երկրորդ հարցը ձեզ ուղղելու համար։ Ինչն է խանգարում արդեն ընտրությունների պատրաստող ընդդիմադիր ուժերին կամ այն ուժերին, ովքեր փորձում են միասնաբար գործել, ձևավորել այն շտաբը, որի մտահղացումը կարծեմ ժառանգությանն է, թե դաշնակցությանն է, չնայած կարծեմ դաշնակցությանն ու բանինն է, բայց մենք ստորագրել ենք, մենք ունենք ժողով ենք արել, որ նման նախաձեռնություններին տոն ենք տալ 100%, մենք ստորագրել ենք։ Վստահության պակաս կա։ Ես չգիտեմ, մենք չենք հրաժարվել դրանից, ուրիշները են հրաժարվել, մենք ստորագրել ենք։ Ավելի մանրամասն այդ մասին երևի ճիշտ կլիներ, ասենք մեզ մոտ շտաբի ղեկավար կա, նա կոնկրետ ասել այդ խոսակցությունները, որովհետև ես չեմ ուզենա այլոց մասին երրորդ բանով խոսել։ Ես ներկա չեմ գտնվել։ Մի բան հաստատ գիտեմ եւ մամուլում եմ նայեցի, որ մեր մասով ոչ ոք չեք բողոքում։ Մենք ստորագրել ենք եւ մեր ստորագրության տեր ենք։
Իսկ ինչն է խանգարում լիդերների մակարդակով ստորագրել այն փաստաթուղթը, որը կարևոր է համարվում հենց այդ ճշտումը։ Մենք դեռ դեմ չենք։ Մենք չենք ասել ոչ։ Կարծեմ մենք ասել ենք լավ, եթե ուզում եք լիդերների մակարդակով, դուք եք առաջարկում, ինչի՞ բերեք այս թուղթը, ինչի՞ ստորագրենք։ Բայց ոչինչ, եթե ուզում եք, բերենք ստորագրություն։ Կարծեմ սա եղել։ ՀԱԿ-ը այդ մասով դեմ չի եղել։ Չեմ ասում դա իդեալական հարցադրում էր, որովհետև դա պարզապես ես մեկ լավ իմանալով որ մեկ կամ երկու լիդեր չեն ուզենա ստորագրել, դա հետաձգում էր խնդրի։ Երբեմն դու այնպեսի բան ես ասում, որ կարծես թե կոնստրուկտիվ բան է, իրականում լավ իմանալով հետևանքները դեստրուկտիվ է դուրս գալիս եւ տապալվում է։ Այնուամենայնիվ որևէ մեղադրանք չի կարող լինել ՀԱԿ-ի հասցեն։ Մենք դրան ենք համաձայն։ Ընտրողը կարող է կասկածել, որ այս նախաձեռնությունը ազնիվ հիմքերի վրա չի դրված։ Ես չգիտեմ։ Չգիտեմ։ Մենք նայեք նվեր ընդդիմության մասով։ Եթե դուք վաղը գաք ու ինձ ասեք, գիտեք ինչ, ես քաղաքական ուժ եմ ստացել եւ ընդդիմություն եմ։ Ես պարտավոր եմ ձեզ ընդունել որպես այդպիսի։ Ես պետ անվտանգություն չեմ։ Լրտես չեմ, որ ստուգեմ, դուք ճիշտ եք ասում, սխալ եք ասում, ձեզ ուղարկել են։ Դուք հայտարարում եք, որ դուք ընդդիմություն եք, վերջ, դուք ընդդիմություն եք։ Ես դրանից հետո գիտեմ մի բան, քանի որ ես եմ ընդդիմություն եւ իմ ես ձեր գործը պետք է լինի դիմության հետ։ Մենք իրանք ունենք իրար վրա տակար գլորելու։ Ես երբ որ գանք իշխանության, ես սրբորեն պաշտպանում եմ սա, որովհետև ընդդիմության գործը դիմությունն է։ Ընդդիմության գործը չի կարող լինել ընդդիմության ներսում տակառներ գլորներելն ու ռազմորկեքը։ Ես ես սա ասում եմ 100% ով, անկախ նրանից ով ում է ասում, նա սխալ է։ Եթե ընդդիմությունը ընդդիմության ակնարկ է անում, հանդիմանում է, նա սխալ է։ Ընդդիմության գործը դիմությունն է։ Պարոն Բակրատյան, բաց են բոլոր խաղակարտերը նախընտրական այս շրջանում։ 5-րդ օրն է։ Շուտով մի շաբաթը կլրանա նախընտրական այս շրջանի։ Բոլորն են խաղում բաց խաղակարտերով։ Ես չգիտեմ։ Ես չգիտեմ։ Ես իսկապես դրա մեջ խորացած չեմ։ Կարող եմ վստահաբար ասել, որ իմ տպավորությունն այնպես է, անկեղծորեն, որ ՀԱԿ-ը ես տեսնում եմ որպես հայրենասիրական ուժ, հիմնականում ինքնուրույն։ Ավելին կարող եմ ասել, այն ըստեյության դրսում չունի որևէ լագերի հետ կապվածություն, որևէ պարտավորվածություն, նույնպես եւ ներսում։ Մեծ հաշվով, մեծ հաշվով։ Պարոն Բակրատյան, դուք մանդատ վերցնելու եք հաստատ։ Ես չգիտեմ ինչ է լինելու։ Վիճակը օրեցօր սրվելու է, տեսնենք ինչ է լինում։ ՀԱԿ-ին ձեռք չի տալիս պարզապես մանդատ վերցնելը։ ՀԱԿ-ին համարվում է լիդեր, առաջատար քաղաքական ուժ։ Եվ ես կուզենայի, որ իմ գաղափարախոսությունը թողես ներեն ցանկացած այլ ընդդիմություն կամ դիմություն։ Ես գտնում եմ, օրինակ, տնտեսության մասին, նույնիսկ արտաքին մասով չկա այդ ձևի հարցադրումների խորություն։ Ես ուզում եմ, որ մենք հաղթած լինենք։ Մտնենք, հաղթենք ու գործ անենք։ Եվ սա կատակ չի։ Մենք չենք երազում այդ մանդատի մասին։ Մենք քաղաքապետարանում էլ հաղթեցինք, հետո տեսանք պետք չի վերցնել մանդատները։ Չհաղթեցինք, մանդատ վերցրեցինք, բայց չմտանք։ 2012-ի այս մայիսի 6-ի ընտրությունները շատերը որակում են, հասկանալի է նաև ինչու, ճակատագրական, պատմական եւ առաջարկում ուղեփակոց դնել անցած ընտրությունների եւ այս ընտրությունների միջեւ։ Ընդունում եք այսպիսի մոտեցում, պիտի մոռանալ նա։ Անպայման։ Պիտի ասեք այդ դեպքում ինչու։ Ինչով պիտի տարբերվեն։ Շատ բարձ։ Կա նաև մեկը մյուս տեսակետը, որ այս ընտրությունները նաև այն ընտրությունների շարունակությունը կարող են լինել այլ որակական դաշտում պարզապես։ Շատ բարի։ Հանրապետական կուսակցությունը իշխանություն վերցրել է 1999 թվին։ Ճիշտ է, այնտեղ տեղի ունեցավ կուսակցության ղեկավարության փոփոխություն հոկտեմբերի 27-ից հետո եւ տանում է երկիրը առաջ 13 տարի։ Դրանից մի 7 տարի մենք ունեցել ենք այսպես կոչված երկնի շարժ։ Հիմա վերցնենք 96-ը, որ ես հիանալի հիշում եմ թվերը, վերցնենք 2012-ը։ Հայաստանի Հանրապետության բյուջեի մոտ 350 միլիոն դոլար, Ադրբեջան 800։ Հիմա Հայաստանի Հանրապետության բյուջեի 2 միլիարդ 250 միլիոն դոլար, Ադրբեջան 18։ Հայաստանի պաշտպանության նախարարության բյուջեն, Հայաստան 300 միլիոն դոլար, Ադրբեջան 4 միլիարդ։ Գիտեք, մենք մենակ չենք։ Մենք ունենք Ախոյան հարևաններ, Ախոյան ազգեր, միշտ այդպես։ Եթե ասենք Լեհը կամ չգիտեմ Մոնղոլը կարողանալ Ախոյան լինել ռուսների, կանեին։ Աշխարհի բանն է այդպես։ Ուր են գնում։ Մենք ունենք այն ժամանակ 14 դոլար ընդհանրեն կեսաթոշակ մեզ մոտ, 13 Ադրբեջանում։ Այսօր մենք ունենք 29000 դրամ, մոտարապես ասենք 80-85 դոլար կեսաթոշակ Հայաստանում,
Իհարկե ուսում ինքը մեծ է ընտաշորսից։ Չնայած գնահատական։ Բայց մի մոռացեք նշել Ադրբեջանի հնարավորությունները ձեր նշած։ Ինչ եղել Ադրբեջանի հնարավորություններից։ Ադրբեջանի հնարավորություն։ Ուր է այդ հնարավորությունը մենք էլ ունենայինք։ Նո, սխալվում եք։ Մենք մոլիբդեն ունենք։ Մենք սփյուռք ունենք։ Վերջապես մենք ուղեղ ունենք։ Ինչ եք ասում։ Համաձայն եմ, բայց Ադրբեջանը առայժմ ունի այն ինչ։ Ձեր նման հաղորդավար չունեն։ Ամենամեծ բանը ավելացված արժեքն է, դա մարդն է ստեղծում, value edit։ Պարոն Բակրատյան, մենք մեր ժամանակը մի քիչ չարաշահել ենք, ինձ հազգուշացնում են, որ անցել եք դուք արդեն 1-2 րոպե, բայց ես ձեզանից պիտի շատ կարծ խնդրեմ ասեք, հետընտրական պատկեր կարող եք նկարագրել, ամեն ինչ բարեհաջող է անցնում, բոլոր քաղաքական ուժերը այս կամ այն կերպ գոհ են ընտրությունների ընթացքից և ընտրությունների կայացման փաստից։ Նու քիչ հավանական է, բայց այս պահին դրա համար ենք պայքարում։ Շնորհակալություն։ Ես ուսով եմ ելի կհանդիպենք։ Շնորհակալություն ձեզ։ Այսպիսին էր այսօր հարցազրույցը, որին մասնակցում էր Հայաստանի նախկին վարչապետ, Հայ ազգային կոնգրեսի տնտեսական հանձնաժողովի համակարգող Հրանտ Բակրատյան։ Հաջողություն։